Գարեգին II Ամենայն Հայոց Կաթողիկոսի ծննդյան 60-րդ և Քաղաքալության 12-րդ տարեդարձի նվիրված միջոցառումների շրջանակում Վեհապար Հայրապետի հանդիսապետությամբ տեղի ունեցավ Գարեգին I հոգեւոր-կրթական կենտրոնի հիմնարկեքի արարողությունը։ Ներկա էին Մայրաթորի միաբաններ, հայ եկեղեցու թեմակալ առաջնորդներ, բարերարներ, Գևորգյան հոգևոր ճամարանի ուսանողներ և այլք։ Լուսահոգի Գարեգին I կաթողիկոսը հայ եկեղեցու բարերար Հայգ Դիդիզյանին դեռ կենդանության օրոք էր նմանատիպ կենտրոն կառուցելու ցանկություն հայտնել։ Նրա կամքն այսօր իրականանում է բարերարներ Հայգ և Էլզա Դիդիզյանների նվիրատվությամբ։ Շարականների և սաղմոսների երգեցողությունից և աղոթքներից հետո Վեհապար Հայրապետի և բարերարի ստորագրած արձանագրությունը զետեղվեց շինության հիմքում։ Պապակս էր, որ Քարեկին I կենտրոնական շենքը լա և ուրախ եմ, որ առաջին քայլը արնվեցավ և հույսով եմ, որ մոտ ադենեն կվերջանա և հանկությալին Պապակը գիրականը նա։ Պապակն էր մեր բարերարի, դեր և դիգին Էլզա և Հայգ Դիդիզյանների, որպիսի նման մի կենտրոնի հավերժեցում հիշատակի Գարեգին I լուսահոգի Հայրապետի բարձրանա նվիրական այս սրբավայրում, Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Եվ իրենց որդիական պարտքը այսօր Հայրապետի հիշատակին նրանք կատարեցին։ Մենք մեր գնահատանքը, մեր օրհնությունն ենք բերում և փառք բարձրացնում Մար Աստված, որ այսպիսի արժանավոր զավակներ է պարգևում ազգիս, ովքեր իրենց արդար վաստակից մաս և բաժին են հանում հայրենիքի, շինության, մեր եկեղեցու պայծառության նվիրական գործին։ Կենտրոնը ծառայելու է եկեղեցականների պատրաստության, կրոնի ուսուցիչների վերապատրաստության, գիտաժողովների և հոգևոր կրթական տարբեր հավաքների անցկացման համար։ Հաղորդնեքի արարողությունը տեղի է ունեցել 2009 թվականի սեպտեմբերի 19-ին Հայոց Հայրապետի հանդիսապետությամբ։ Ճարտարապետներն են Արտավազդ Նազարեթյանն ու Արամ Սահակյանը։ Փորձեցի ավելի հետ գնալ և ավելի համեստ և ավելի դասական ոճով մոտենալ ու նմանատիպ մեր գոյություն ունեցող Խրիմյան թանգարանի կամ Վեհերանի կամ մեր մյուս ուրեմն 20-ական թվականների կառուցված ոճական մոտիվներին, բայց միաժամանակ կան ուրեմն էլեմենտներ և ծավալային լուծումներ, որոնք շատ ավելի ներդաշնակ են այսօրվա ժամանակակից ոճին։ Երկհարկանի կառույցի ընդհանուր տարածքը 4000 քառակուսի մետր է, ունի ուսումնական, վարչական, թանգարանային հատվածներ։ Շինարարությունն իրականացնում է Սպիտակ կամար ընկերությունը։